Իրավա պաշտպան կազմակերպությունները բոլորը սատկել են Իոաննիսյանի գլխավորությամբ։ Իրավա պաշտպան կազմակերպություն մենք մեր երկրում հիմա չունենք։ Եթե այդպիսիք լինեն, հիմա նրանց կողքին կանգնած կլինեն։ Մի քանի օր առաջ, երբ Թուրքիայի այս ավերիչ երկրաշարժից հետո Հայաստանի կառավարությունը իր թուրք ղեկավարով, թուրքի լամուկ ղեկավարով օգնություն ուղարկեց, մարդկայնորեն հասկացան, լավ, պատուհասել է երկրին, ուղարկեց։ Երբ ուղարկեցին նաև կենդանի փրկարարներ, ես մեղադրեցի փրկարարներ, մին ճիշտ է, ճիշտ է, իրենց համար, բոլորովին հաշիվ, չի որ Արցախում իրենց կարիքը կա, որ այդ Լաչինի ճանապարհը բաց են իրենք, եթե իրենք իրենց կյանքը դրել են խաղասեղանին, գնացել են փլատակների տակ մտնելու, որտեղից կարող են հաստատ կենդանի չվերադառնալ, թողված են Լաչինի ճանապարհը։ Մեր 120,000 ազգակիցներն են այնտեղ, չէ՞, և ինչներ ամենածաղրը ծանակը Հայաստանի իշխանության ղեկը թուրքերով զավթած այդ թուրքի լամուկը կառավարության նիստում քիչ է մնում արդյունք թափի, դռից են քով նայում ես ու հուզվեց էլի, որ թուրքերի երեխեքը այնտեղ անօթևան են։ Բա ես ՊՆ-ի շենքում ովքեր են ապրողները, ովքեր են, հայեր չեն, ես հայ երեխաները չեն ամսի քանիսի դրսում, հայի կամավորները չեն, որ մեր երկրի սահմաններն են պահում, ու այսօր էլ հիմա պեկը սա թուրքական կազմակերպությունն է։ Մենք երկրում չունենք ցավալիորեն իրավապաշտպաններ, չկան դրանք, սատկել են Դանիել Իոաննիսյանի ու նրա քրոջ ղեկավարությամբ։ Մենք չունենք ազգային ոստիկանություն։ Ես միշտ եմ ասել, եթե ոստիկանությունը ընդամենը մեկ ժամ գործադուլ աներ, մեր հայրենիքը կփրկվեր, մեր ազգը կփրկվեր։ Էլ եմ ասում, ձեր ձեռքում են սոր երկրի փրկության լծակը, մի պաշտպանեք այդ թուրքական իշխանությունները, ում ասում ես, ասում ես իմ գործ եմ կատարում, այսինքն ձեր գործը երկիրը ավերելն է, երկիրը չպաշտպանելն է, պարոնայք ոստիկաններ, ես հիմա չեմ կարող չհիշել 88 թվականին այն օրը, երբ մենք այն ժամանակ էլ եմ եղել այսպես ապստամբ, առաջին շարքում կանգնած ենք Ստեփան Շահումյանի անվան պալատի դիմացի մայթին, որը հիմա իհարկե ամերիկյան համալսարանն է, երբ որ Գորբաչովի զորքը դուրս եկավ շենքի աջ ու ձախ կողմերից վահաններով, մահակներով, չգիտեմ ռետինից էին, չգիտեմ ինչից, ընդ որում նաև ավտոմատներով, սովետական միլիցիան, որին այնքան ձեռ էին առնում, որին միակ զենքը իր արտահագուստն էր, սովետական միլիցիան եկավ, այդ անզեն տղաները եկան ու կանգնեցին մեր և զորքի արանքում, ես կյանքում չեմ մոռանա, որտեղ նրանք եկան իրենց կյանքը դնելու խաղասեղանին, զոհասեղանին, ավելին, իսկ այսօր մեր ոստիկանները պահում են այս թուրքի լամուկի կեղտոտ հետևը։ Ես ուղղակի համաչում եմ, որ մենք ոստիկանություն ունենք, ոստիկաններ, ուշքի եկեք, Աստված մի արասցե թուրքը ներս մտնել, մտավ, դուք չեք կարողանալ ծառայել, հիշեք, թուրքը դավաճան չի սիրում, նա այսպես է մտածում, եթե դուք ու ազգին ես դավաճանել, ինձ ավելի շուտ կդավաճանես, ինքը կքամի ձեզնից ամեն ինչ, և հետո ձեր բոլորի գլուխները մի անհայտ փոսերում կհանգրված են, սա է ազգի ճակատագրով չէ հետաքրքրվող ազգի ճակատագրի մասին չմտածող մարդկանց վերջը։ Ես այսպես եմ ասում, ում եք պաշտպանում, արմատական ազդելու է խնդիրը։
Ճանաչները մեզ սամամենն են պահել, այսօր նրանք ձայն չունեն խոսելու, որովհետև քանի օր է դրսում են քնում, մսել են բոլորը, հիվանդացել, նրանց երեխաները թուրքի լամուկ էլ չարժեն ձեզ համար, թուրքի լամուկների համար եք դուք այսօր պայքարում, ես ինքս ինձ չեմ կարողանում ներել, որ 2009 թվականին, երբ ես Կիլիկիայում էի, Կորիկոսին, ծովափին ակամա եղավ իհարկե, ես ոչ լողորդ եմ, ոչ էլ փրկարար, ես փրկել եմ թուրքի լամուկի, երևի մոտ առավել 4 տարեկան, ես փրկել եմ, որտեղ ես հայ եմ, չկարողացա չփրկել, բայց որ մտածում եմ, այսօր այդ տղան դարձել է ենիչերի, դարձել է ասկյար, ու սպանել է իմ 5 աշակերտներին, ես ինքս ինձ չեմ կարողանում ներել, որովհետև ամենի թուրք լամուկ ապագա քայլատ է, իմացեք սա, հերիք է մարդ, կես մարդասիրություն խաղակ, ինքը իր ծրագիրն է կատարում, բատուկ ժողովուրդ հիմա ձեզ եմ դիմում, քանդեցիք ես ազգի տունը ձեր անտարբերությամբ, ձեր համար չգիտի այն է զուր անասուն է, մարդ եք չէ, զգասուն է չունե, այդ ոնց է թուրքերի լամուկների համար այդքան սրտակեղ եք ճարել եք արտասանում, այն Արաբատ Միրզոյան փոքրատառով անասուն է, այնպես է ողջագրվում, այնպես է, գոնե դիվանագիտական զսպություն ցույց տա, գոնե դիվանագիտական զսպ վիճակ, ուրիշ բան չենք ասում, հասկանում ենք, միջազգային արենայում միշտ էլ լինելու են հանդիպումներ, բակո ինքնասիրությունը բոլորով ինչի վրդովում, ես չեմ հասկանում, կամ են գառը, են գառը են, Ռուբեն Ռուբինյանը ինչ է, մի գառ քցել են Քլեչի բերանը, ոնց որ գառը դա գելի բերան, շնորհակալ եմ։